Շնորհակալություն, հարգելի գործընկերներ։ Ցավոք սրտի գործընկերների մեծ մասը դահլիճում չեն, հատկապես մեր ընդդիմադիր գործընկերների, չնայած հենց իրենց նախաձեռնած հարցն են քննարկում։ Ես այսքանը որ պարոն Ռուստամյանն այստեղ է, դրա համար ասեմ, նախ ուզում եմ պարոն Ռուստամ ձեր խմբակցությանը շնորհակալություն հայտնել։ Կարծում եմ իրենք հիմա լսում են, որ այս հարցը օրակարգ բերեցիք, որովհետև սա լավ հնարավորություն էր Հակոբ Մովսեսի նման մտավորականին մի քանի ժամ լսելու համար։ Կարծում եմ մեր գործընկերներն էլ, մեր հայրենակիցներն էլ դրանից մեծ բավականություն ստացան եւ նաեւ լավ առիթ էր եւս մեկ անգամ համոզվելու համար, թե մենք ինչ ճիշտ ընտրություն ենք կատարել ժամանակին պարոն Հակոբյանին ընտրելով ՀՌՀ անդամ։ Բայց այս ամեն ինչը մի երկրորդ կողմ ունի, մյուս կողմից էլ տհաճ է այս ամեն ինչը, որովհետև եթե նայում ենք ով, ում, ինչի համար է այստեղ փորձում դատել, պայմանական ասած, այդ մարդու մոտ կարա կոգնիտիվ դիսոնանս առաջացնի։ Ես չեմ ուզում կրկնել, գործընկերներս համարյա ամեն ինչ ասեցին, թե օրենքի տեսանկյունից, թե իրավունքի, թե այդ օրենքի բովանդակության, այս ամբողջ պատմությունը, ինչ ճիշտն ասած, հիշեցնում է մի հայտնի ֆիլմից դրվագ, այդ «Զգուշացիր ավտոմեքենայից» ֆիլմը, երբ որ Ձետաչկինին դատում են ու այդ քննիչը որ ասում է, նա իհարկե մեղավոր է, բայց նա մեղավոր չի։ Այսինքն պիտի մեկ-մեկ բովանդակության մեջ մտնենք։ Ես անկեղծ ասած իրավական թեմաների մեջ չեմ մտնում, բայց իմ համար բովանդակային առումով ես երեկվանից լսում եմ, չտեսա անկեղծ ասած որևէ բան, որի համար պիտի պարոն Հակոբյանը իր լիազորությունները վայր դնի։ Բայց դուք շեշտում եք պետական ինստիտուտների մասին, դուք խոսում եք քաղաքական չեզոքության մասին։ Ձեր գլխավոր խնդիրը, խոսքս էլի ընդդիմադիրներին եմ ուղղում, պարոն Հայկ, այն է, որ դուք անկեղծ չեք։ Երբեք անկեղծ չեք եղել ու ինքներդ ձեր հետ էլ անկեղծ չեք եղել։ Այսինքն տարբեր ժամանակներում պետական ինստիտուտների դերակատարությունը աղավաղվում է, ով ինչ ասես խոսում է, ոչ մի բան ձեզ չի հետաքրքրում, հենց հերթը վերաբերվում է ձեզ, այդ ժամանակ դուք որոշում եք, որ պիտի հանկարծ պետական ինստիտուտների անկախության, անկողմնակալության մասին մտածեք։ Գործընկերներս ձեզ ուղիղ հարցեր տվեցին, օրինակ եկեղեցու հետ կապված, երբ որ Սահմանադրությունը ասում է, որ եկեղեցին պետությունից անջատ է, դուք հազար ու մի իրավական սենց սողանցք եք գտնում, որ ապացուցեք, որ այն ամեն ինչը, ինչ որ կատարվել է, դա լրիվ օրենքի շրջանակներում է։ Այսինքն մարդիկ եկեղեցու անունից շարժում են սկսում, վարչապետի թեկնածու են առաջադրվում, ռազմական հեղաշրջման կոչ են անում, հայտարարում են, որ այդ ամեն ինչը արվում է կաթողիկոսի օրհնությամբ, այն մյուսը վերակենում միանգամից վարչապետի հրաժարականը պահանջում։ Եկեղեցին այս դեպքում ձեր համար ինստիտուտ չի, բայց երբ որ արդեն հերթը հասել է ձեր կուսակցությանը, այդ ժամանակ պիտի դիտարկեք, թե ով ինչ է անում։ Այս առումով մի հետաքրքիր բան էլ կա։ Գործընկերս նաև Մարիա Կարապետյանը ուղիղ հարց տվեց պարոն Մինասյանին, ասաց. «Պարոն Մինասյան, տեսել եք ձեր դաշնակցական գործընկերը երեխային ինչ է սովորեցնում»։ Ես, եթե սխալվում եմ, ինձ կներեք, ես ուղիղ պատասխան չլսեցի, չէ՞ որ դատապարտում են։ Պարոն Մինասյանի ասելիքը այն էր, որ ինքը չի լսել, թե ծանոթ չէ։ Ես հիշեցնեմ, մի երիտասարդ իր տղային, երեխային հորդորում էր, սովորեցնում էր, որ պետք է վարչապետ Նիկոլ Փաշինյանին գլխատել։ Հիմա հարց է հնչում, այս պետական ինստիտուտ չի, բայց այդ օրենքների հիմքում այս բովանդակությունն է, որ ընկած է։ Ու այս ամեն ինչը ինձ հիշեցնում է, անեկդոտներ են պատմում, մի հետաքրքիր անեկդոտ կա, ասում եմ, մեկը լինում է շատ աղքատ, չքավոր, անտեսված մարդ, ոչ մեկը այս մարդուն երբեք ոչ օգնում է, ոչ լսում է, մի օր գիշերը դուռը ծեծում են, հարցնում է, ասում է, ով է, ասում է, մարդակերն է, եկել եմ քեզ ուտեմ, ասում է, հենց հերթը հասավ ուտելին, հիշեցիք, որ մարդ ենք։ Այսինքն ձեզ հենց պետք է լինում, դուք հիշում եք, որ կան պետական ինստիտուտներ, կա չեզոքություն, դուք հիշում եք, որ պատգամավոր եք, կամ օրինակ Գեղամ Մանուկյանը, որ խոսում էր երդումից, պատասխանատվությունից, նախ ես ուզում եմ հիշել ու չեմ կարողանում հիշել, մեր գործընկերները Ազգային ժողովի ամբիոնից երդում տվել են, թե չեն տվել։ Իմ հիշելով այդ պրոցեսը ինչ-որ տենց խառը կատարվեց, վերջում չհասկացանք իրականում երդում տվեցին, թե չէ։ Բայց դուք ինչ եք, ինչով եք զբաղվել, պարտականություններից որ խոսում եք, ինչով եք այս 4-5 տարիների ընթացքում ձեր երդման հետևից գնացել, որ հիմա էլ Հակոբ Հակոբյանի նման մտավորական մարդուն ինչ որ, չգիտեմ, դիրքորոշում արտահայտելու համար բերել եք Ազգային ժողով, այս 5 տարվա մեջ առաջի դեպքն է ու հենց դուք պիտի դա անեք ու հենց Հակոբ Հակոբյանի պիտի։ Ասենք մի հատ որ այս ամեն ինչից վերանում եք, այս ամեն ինչը իրականում զավեշտ է, էլ եմ ասում, ով ում ինչի համար է կանչել Ազգային ժողով ու հարցեր տալիս։ Եվ վերջում մի հարց էլ անդրադառնամ, օրինակ մեր գործընկերների մեջ սենց հարց է պտտում, թե օրինակ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը ինչու չի անդրադառնում ընդդիմադիր գործընկերների արտահայտություններին, պահվածքին կամ ընդհանրապես իրանց այդ կոռուպցիոն դրսևորումներին առերևույթ։ Այստեղ մի պատճառ կա իմ կարծիքով, որ հանձնաժողովը կոչվում է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով, այսինքն այդ հանձնաժողովը պիտի կանխարգելի կոռուպցիան, բայց մեր գործընկերների դեպքում մենք պոստ ֆակտում գործում ենք արդեն կատարված կոռուպցիոն երևույթների հետ, դրա համար կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի փոխարեն մեր գործընկերներով զբաղվում է Հայաստանի Հանրապետության դատախազությունը։ Բայց կարծում եմ էլի տեղեր կան, որովհետև նույն Գեղամ Մանուկյանը, եթե վերհիշենք ինչեր էր ասում Ազգային ժողովի պատգամավորների հասցեին, վարչապետի հասցեին ու մնացած պետական պաշտոնյաների հասցեին, այդտեղ չգիտեմ որ պետական կառույցը պիտի այդ ամեն ինչով զբաղվի։ Այնպես որ հարգելի գործընկերներ, ես կարծում եմ, որ դեռ շատ ասելիք կա, կասեն մեր գործընկերները, բայց ես եւս մեկ անգամ, պարոն Հակոբյան, շնորհակալություն եմ հայտնում ձեզ ձեր կատարած աշխատանքի համար, համբերություն եմ մաղթում։ Ինձ թվում է այսօր մինչև օրվա վերջ այս նիստը կտևի, թուլացեք, մենք ամեն օր ենք սրա մեջ։ Ես դեմ եմ քվեարկելու կամ չեմ մասնակցելու մեր գործընկերների նախաձեռնած այս շոուին։ Շնորհակալություն։